Իշխանությունն ուզում է, թե ոչ վարկանիշի անկում է ապրում եւ որպեսի վարկանիշը պահպանեն, կարիքավոր զանգվածի համար մի քանի հազար դրամով եկամուտի ավելացում են ապահովում։ Այնինչ արել են ռիսկային է, որովհետեւ եկամուտների հավաքագրման առումով մենք ունենք ոչ որոշակի հեռանկարներ ու զարգացումներ։ Հրապարակի հետ զրույցում անդրադառնալով 3 կառավարության նիստին հնչած հայտարարություններին կարծիք է հայտնել տնտեսագետ Վարդան Բոստանջյանը։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Հրապարակը գրում է, որ Նիկոլ Փաշինյանի եւ Դոնալդ Տուսկի հանդիպումը, ինչպես նախապես հայտարարվել էր, պետք է ամփոփվեր մամուլի ասուլիսով, որի ժամանակ երկու բանախոսներին հարցեր պետք է տրվեին։ Սակայն վերջին պահին կառավարությունում փոշմանել ու չեղարկել էին ասուլիսը, բավարարվեցին սոսկ ԶԼՄ-ների համար հայտարարությամբ, թե ինչու չպարզաբանվեց։ Թերթի աղբյուրը հայտնում է, որ ասուլիսը չեղարկելու պատճառը եղել է այն, որ կառավարությունում ինֆորմացիա են ունեցել, թե որոշ լրատվամիջոցներ տհաճ հարցեր են պատրաստել։ Մասնավորապես Տուսկին ու Փաշինյանին հարցեր էին ուղղելու Ռոբերտ Քոչարյանի դատարանների հետ կապված եւ ոչ միայն, ուստի որոշել են խուսափել տհաճ հարցերից։ Բայց տհաճ անակնկալներից ամբողջությամբ խուսափել չի հաջողվել, նկատում է թերթն ու հավելում. Փաշինյանին ու Տուսկին դրսում սպասում էին Քոչարյանի աջակիցները, որոնք հականիկոլական վանկարկումներով հանդես եկան, անգլերենով հնչեցրին, որ Քոչարյանը քաղբանդար գալե։ Իրատեսը գրում է, Սլովակիայում ԵԱՀԿ արտգործնախարարների ոչ պաշտոնական հավաքի շրջանակում Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Նացականյան, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրով հանդիպումը առանձնապես հարթ չի անցել։ Առանց այն էլ Նիկոլ Փաշինյանով չհիացած Սերգեյ Լավրովը այս անգամ տարակույսներ է հայտնել հայկական պատվիրակության ԵԽԽՎ-ում պահվածքի, ինչպես նաև մակում ընդդեմ Ռուսաստան Վրաստանի առաջարկած բանաձևի չքվեարկության մասով։ Խոսվել է Պուտինի հոկտեմբերի 2-ին Հայաստան կատարելի կայցի մասին և ակնարկվել, որ մինչև Պուտինի այցը Ռոբերտ Քոչարյանը պետք է բանտում չլինի, գրում է թերթը։ Հրապարակը գրում է, 3 դատավորների ընդհանուր ժողովը ընտրեց բարձրագույն դատական խորհրդի 3 անդամ, թեև դժվար է դա ընտրություն կոչել, քանի որ կանխատեսելի արդյունք արձանագրվեց։ Ընտրվեցին Երևանի դատավոր Մեսրոբ Մակյանը, Երևանի դատարանի նախագահ Ռուբեն Վարդազարյանը, նաև երթվեց դատավոր Նախշուն Տավարացյանը, ով ԲԴԽ-ի անդամ էր ընտրվել վիճելի հանգամանքներում 2018-ի վերջին, ապա հրաժարական տվել, բայց պարզվեց, որ նրա ընտրությունը օրինական է, ըստ թերթի հենց այս կազմն էլ ուզում էր իշխանությունը տեսնել ԲԴԽ-ում։ Փաստորեն մնաց 1 անդամի թափուրտեղ, որը պետք է զբաղեցնի իրավաբան գիտնականը ազգային ժողովի կողմից ընտրվելուց հետո, այնուհետև ԲԴԽ-ն ձեռնամուխ կլինի 6-ին, գրում է թերթը։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր լրագրող Ռուզան Խաչատրյանն է, իրատես թերթի քաղաքական մեկնաբան։ Շնորհակալ եմ Ռուզան իմ հրավերն ընդունելու համար։ 3 կառավարության նիստում վարչապետը մի շարք հայտարարություններ հնչեցրեց, մասնավորապես նաև 2020-ի հունվարի 1-ից 10% կենսաթոշակները բարձրացնելու մասին խոսեց, ավելի վաղ 2019-ի հունվարի 1-ից նվազագույն կենսաթոշակներ բարձրացել, նաև սպասվում է ուսուցիչների աշխատավարձերի բարձրացում։ Այս ուրախալի լուրերին է անդրադարձել հրապարակը և փորձել է պարզել այդ ինչպես է ստացվում, որ նախորդ իշխանություններին այնինչ 10 տարում չհաջողվեց, այս իշխանությանը 1 տարում հաջողվեց, և տնտեսագետ Վարդան Բոստանջյանը խանդավառված չէ այս բարձրացումներով ու պնդում է, որ ֆինանսական միջոցները դա թույլ չեն տալիս, և ըստ մասնագետի իրականում կառավարությունը գնացել է չհաշվարկված քայլերի, որովհետև այդ միջոցները հնարավոր է միայն այլ ծրագրերի հաշվին փաստորեն տրամադրել, ձեր կարծիքով իրականում ինչ ռեսուրսի հիման վրա է, հա, կառավարությունը գնում այդ քայլին, եղել են ձեր աշխատանքի ընթացքում այդ հարցին պատասխաններ իրավասում արմիններից, խոսել եք այդ մասին։ Բանն այն է, որ իշխանապողության օրերին այս իշխանությունը բավականին մեծ խոստումներ տվեց, մեծ ակնկալիքներ տվեց հասարակությանը, ու պետք է ինչ-որ ձևով դա հիմա արդարացնի, խոստումները կատարի։ Հիմա փորձում են այդ քայլերը
փոքր քայլերով առաջ գնալ, բայց տնտեսագետներ մենք այս 1 տարվա ընթացքում բազմաթիվ տնտեսական նյութեր ենք պատրաստել, տնտեսագետների հետ ենք խոսել եւ բոլորը միաբերան պնդում են, որ եթե ինչ որ բարձրացում աշխատավարձի կամ որոշակի տնտեսական աճի մասին են խոսում, հնայի որոշակի աճի, նախ պետք է ասեն, թե այդ գումարները, հոսքերը որտեղից են եկել, ինչ ձևով է գոյացել այդ գումարները, որը կարող է հիմք դառնալ այս կամ այն ոլորտի ներկայացուցիչների աշխատավարձը բարձրացնելու համար։ Հիմա խոսում ենք 10% բարձրացման մասին եկող տարի կենսաթոշակի։ Ինձ օրինակ շատ հետաքրքրի է որպես լրագրող պատկան մարմիններից ստանա հարցի պատասխանը, որտեղից էին լինելու այդ գումարները, ինչպես է գոյանալու, բյուջեն ունի արդյոք 10%-ի այդ թեկուս փոքր, բայց բյուջեի միջոցները, ֆինանսական միջոցները, որտեղից է գոյանում։ ՀԴՄ-ներն են օգնել, վարչապետը անընդհատ խոսում է, որ ՀԴՄ-ները պահանջեք, որ թոշակ բարձրացնենք, ճանապարհներ սարքենք եւ այլն։ Իհարկե շատ լավ է, որ ՀԴՄ-ներով աշխատում են օրինական դաշտում գործարարները, գործարար աշխարհը աշխատում է օրինական դաշտում, եթե իհարկե վարչապետի ասած ամբողջովին ճշմարտություն է, որ գործարար դասը լերի օրինական դաշտում է, բայց այս առումով ես փոքր վերապահումներ ունեմ, բայց այդուհանդերձ ՀԴՄ-ներով, միայն ՀԴՄ-ներով հնարավոր չէ տնտեսությունը զարգացնել։ Ի դեպ, երեք էլ տեղեկություն կար նվազագույն աշխատավարձի բարձրացման հետ կապված խնդիրների առաջ են կանգնել համայնքները, որովհետև համայնքային բյուջեն ըստ մամուլի այդ հնարավորությունը չունի եւ բյուջեի հավաքագրումների մասով փաստորեն փաստի առաջ են կանգնած։ Այ մոտավորապես այն խնդիրներն է, ինչի մասին տնտեսագետներն են փաստորեն ահազանգում, եւ երեկվա կառավարության նիստին նաեւ մի շարք հանձնարարականներ հնչեցին վերջին օրերին վթարների հետ կապված, եւ ոչ միայն փաստն է վերլուծել կառավարության նիստը հնչած ուղերձները, եւ նկատում է իրականում ինչպես հաճախ նախկինում անցած 1 տարում էլ նույնպես անընդհատ տեսնում ենք, որ բազմաթիվ հանձնարարականներ ու որոշումներ մնացել են զուտ թղթի վրա, այսպես ասած դրանք տրվել են տեսախցիկների համար, որ հանրության աչքին հերթական թոս փչոցին լինի, եւ շատ կարեւոր է, որ առանցքային նշանակության այս հարցերը կյանքի կոչվեն ու ճիշտ եզրակացությունների հանգի կառավարությունը հիմա ինչ եք կարծում դատելով այս 1 տարվա արդյունքներից, իրապես ինչ կարող ենք ակնկալել, որովհետև շատ խոսվեց բարեփոխումներից, բայց որևէ ոլորտում ըստ էության շոշափելի բարեփոխումներ մենք չտեսանք, օրինակ տրանսպորտի խնդիրը, որը լուրջ խնդիր է, որով քաղաքապետը ըստ էության մասնակցեց ընտրություններին եւ այդպես էլ որը քայլ չարվեց այդ ուղությամբ։ Այս 1 տարվա ընթացքում մենք իշխանության տարբեր ներկայացուցիչները եւ նաեւ վարչապետի շրթունքներից լսել ենք շատ մեծ-մեծ հայտարարություններ, այսպես ասեմ, որոնք իրականության մեջ գոյություն չունեն, այսինքն հայտարարություններ են հայտարարությունների համար։ Բոլորը սպասում են բարեփոխումներ, բոլորը սպասում են ինչ-որ ոլորտում որոշակի զարգացումների, բայց դրանք ընդհանրապես հայտարարությունների մակարդակում են մնում, այսինքն անելիք քայլեր չկան այդ առումով։ Թե որքանով այս կառավարությունը կհասնի իր ասած հայտարարությունների հետ, աստիճան դժվար է ասել, որովհետև դա նախ պահանջում է որոշակի թիմային աշխատանք, ճիշտ կադրեր, իսկ հիմա մենք տեսնում ենք ինչպիսի կադրեր են պետական համակարգում, ինչ կառավարման համակարգում, ինչպիսի խորհրդարան ունենք, որը արդեն բավականին երկար ժամանակ աշխատում են, բայց մենք ընդհանրապես տեսնում ենք, օրինակ, մի 4-5 անգամ ՍԴ անդամի ընտրություն, ԲԴԽ անդամի ընտրություն, այսինքն այն հարցերը, որոնք հուզում են հասարակությանը, այն խնդիրները, որոնք հրատապ են, լուծում են, պահանջում, որոնց համար այս իշխանությունը նախորդներին մերժեց, եկավ իշխանության, հասարակությանը հույս ներշնչեց, թե ինքը կարող է լուրջ փոփոխություններ անել, այդ ամենը տեղում է դեռ մնում։ Ես սա բերում եմ բնականաբար նաև իշխանության վարկանիշի անկման, որտեղ մարդկանց սպասելիքները մեծ են, այո, չեն արդարանում։ Իդեպ խորհրդարանական իշխող խմբակցությունը այսօր նախատեսել է ամփոփիչ ասուլիս
ներկայացնել լրագրողներին եւ ժողովուրդը գրում է, որ փորձում են հավուր պատշաճի ներկայացնել անցած 6 ամիսների ընթացքում իրենց աշխատանքը, նախատեսվում է Լիլիթ Մակունցի ելույթը եւ ուշագրավ է, որ խմբակցությունում միայն ընտրյալները գիտեն ըստ էության տեղեկատվության բովանդակության մասին, թերթը գրում է, որ խմբակցությունում կան ընտրյալներ եւ կա մեծամասնությունը, որը զուրկ է ինֆորմացիայից։ Ձեր կարծիքով առհասարակ խորհրդարանում իշխող խմբակցության ներսում ինչ է կատարվում, որովհետև Մամունը նաև շատ է գրում թևերի մասին, որոնք վարչապետը խոստացել էր կտրել, եւ եթե մեկ խմբակցություն են, փաստորեն մի քանիսն են միայն մասնակցում ըստ էության ակտիվ որոշումների կայացմանը դատելով այս հոսքերից, որը ստանում ենք մամուլից։ Ես մի քանի գումարման ազգային ժողովների աշխատանք եմ լուսաբանել եւ ինձ համար պատկերացրեք, առաջին անգամ է, որ ես տեսնում եմ այսպիսի իշխանական մեծամասնություն, որտեղ ոչ միայն թևեր են, այլ միմյանց հակասող այնքան գաղափարներ, գաղափարական առումով այնքան հակասող տեղեկատվություն ենք մենք լսում տարբեր պատգամավորներից իշխանական։ Երբեմն ինձ թվում է, որ նրանք նույն խմբակցության, նույն քաղաքական ուժի ներկայացուցիչներ չեն։ Ինչ որ առումով հասկանում եմ, սա ինչից է գալիս, որովհետև այս բոլոր մարդիկ հավաքվել են ընդամենը իշխանության շուրջ։ Եթե մի փոքր սասանվիատ իշխանության դիրքերը, նրանք շատ արագ, ինչպես նախորդ իշխանության ժամանակ շատ անդամներ առնետավազքի նման այս եւ այն քաղաքական ուժի հետևից կգնա, նրանց ընդամենը միավորում է իշխանության մոտ լինելու, իշխանությունից օգտվելու այդ ցանկությունը, մողումը։ Եվ այդ իզմերի բացակայությունը ինչի մասին հայտարարվում է, դեր ունի այստեղ, որովհետեւ գաղափարներ չկան, գաղափար պետք է լինի, մարդիկ նույն սովորաբար ստացվում է ինչ-որ բան, երբ նույն գաղափարի շուրջ հավաքվում են մարդիկ, չկան գաղափարներ, եւ դրան գումարած այս խորհրդարանի պատգամավորները շատ, ընդհանրապես շատ լավ է, որ երիտասարդական շունչ է բերվում կառավարման համակարգ խորհրդարանում, բայց երիտասարդությունը նաեւ պետք է սովորի նախորդների հետ համագործակցած աշխատել, բայց մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, երբ փորձառու պատգամավորները մի բան են ասում, նրանք կոպիտ գուցե ասեմ դեր են թեռնում եւ սկսում են հակադարձել շատ կոպիտ բարեկրթությունից դուրս արտահայտություններում, պակաս չեն ունեցել մեկ տարվա ընթացքում ինչպիսի հայտարարություններ են հնչել, ու այդ հայտարարությունները ինչքան անհարիր են, իրենց նաեւ կարգավիճակի առումով, իրենք տպավորություն, որ իրենք չգիտեն, թե ինչ կարգավիճակ են զբաղեցնում, ամբյոնից այնպիսի հայտարարություններ ենք լսում, որ աբսուրդի հասնող երբեմն, ոչ միայն չեն տիրապետում խնդրին, այլ նաև իրենց չիմացածը ներկայացնում են որպես իրական, չեն ուզում սովորել, իսկապես չեն ուզում սովորել, եւ այս տեմպերով չեմ կարծում, որ որևէ իրական գործնական քայլեր կարողանա այս խորհրդարանը կատարել։ Եվ 3 տեղի ունեցավ ԲԴԽ անդամների 2 նոր անդամ ընտրվեց ընտրությունը, եւ եւս մեկը հայտարարեց, Նախշուն Տավարացյանը, որ պատրաստվում է երթվել, մենք գիտենք, որ նա ավելի վաղ հրաժարվել էր այդ պաշտոնից եւ հաստորեն հիմա փոշմանել է, եւ 3 մենք լսեցինք իրավական հանրույթի արձագանքները, վստահ եմ դուք էլ Facebook-ում հետեվել եք, բոլորը գրեթե միաբերան նույն բանն էին պնդում, որ այսպիսով ունեցանք կանխատեսելի ԲԴԽ-ը, եւ որը փաստորեն լինելու է իշխանության կամակատարը, ու նաեւ ապորինի էին համարում իմ նշած դատավորի մասնակցությունը այդ ամենին, այսինքն մարդը հրաժարվել է, հիմա ինչ-ինչ հանգամանքներից ելնելով փոշմանել է, այս ամենը ձեր կարծիքով առհասարակ դատա իրավական համակարգում տեղի ունեցողը ուր է տանելու դատական իշխանությունը եւ ինչ աստեցություն է ունենալու։ Նիկոլ Փաշինյանը գործադիր եւ օրենդիր մարմինը ամբողջովին իր ձեռքը վերցնելով փորձում է հիմա դատա իրավական համակարգը ամբողջովին իր վերահսկողությամբ տակ պահել։ Բոլոր քայլերը ձեր նշած դրա ապացույցն են, եւ հիմա հերթը եւ ՍԴ նախագահի շուրջ կատարվողը եւ ԲԴԽ-ի անդամի այդ շուրջ կատարվող իրադարձությունները այս համատեքստում կարող ենք դիտարկել։ Անհասկանալի մնաց հասարակության համար, թե օրինակ ինչ էր անցումային արդարադատությունը, ինչ է վեթինգը, մասնագետներն անգամ, նույնիսկ իշխանության ներսի իրավ
մանրամասնաբան մասնագետները չեն կարողանում հասարակությանը, նույնիսկ լրատվամիջոցներին պարզ հասկանալի մատչելի ներկայացնել, որպեսզի մենք կարողանանք հասարակությանը ներկայացնել։ Ի վերջո, ինչ է տանցումային արդարադրությունը, ինչպես է արվելու վեյթինգը և ընդհանրապես դրանք ուր են տանում։ Շատ օրինակ մասնագետներ, իրավաբաններ կարծում են, որ դրանք հակառակ ազդեցություն կարող են ունենալ դատաիրավական համակարգի վրա։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե մենք փորձում ենք ազատվել այդ զանգերից, գաղտնալսում է նաև ցույց տալիս, որ դարձել է զանգերով, ծանոթով, իշխանության բարձր իշխանության ղեկավարի, բարձրաստիճան պաշտոնյանների զանգերով արդարադատություն, որը կարծում եմ լավ տեղ չի տանի ամեն դեպքում։ Այս թեմայով զրույցը շարունակենք եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Հրապարակը գրում է Մեծի տան ընկիլիկյո կաթողիկոս Արամ Առաջինը, ով պարբերաբար հանդիպում է վարչապետի հետ և օրեր զել մեծ պատվով հյուրընկալել էր նրա տիկնոջը, Հայաստանում կատարվող իրադարձություններին ոչ միայն ուշադիր հետևում է, այլև չի թաքցնում, որ ամեն ինչ չէ, որ իրեն գոհացնում է։ Անթիլիասում հայաստանցի լրագրողների հետ հանդիպմանը նա հայտարարել էր, որ 12 կետից կազմված նամակ է ուղել Նիկոլ Փաշինյանին, սակայն չի նշել, թե այդ կետերից որևէ մեկն արդյոք կատարվել է։ Նա հրաժարվել է ներկայացնել, թե ինչ է գրել այդ 12 կետերում, ասելով, որ իր նպատակը արդյունքի հասնելն է, այլ ոչ թե հրապարակելը։ Փաստը գրում է, իշխանական կուլիսներում պտտվող տեղեկությունների համաձայն շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանի շուրջ մութ ամպեր են կուտակվում։ Խոսակցություններ կան, որ առաջիկայում նա կարող է հրաժեշտ տալ պաշտոնին։ Գրիգորյանի անձի շուրջ խմորումները սկսվել էին դեռ նախորդ տարի ամուսարի շուրջ ընթացող գործընթացների ժամանակ։ Նրա անունը բուրն քննարկվում էր նաև մի շարք հեկերի շինթույլտվությունների հետ կապված հարցերում։ Սևանա լճում ստեղծված կոլապսային վիճակին նետեր էլի ուղղվում են դեպի նախարարը, հատկապես անգործության և մասնագետների կարծիքը հաշվի չառնելու տեսակետից։ Թերթի տեղեկություններով այս մասին վարչապետին իրենց դժգոհություններն են հայտնել իշխանական խմբակցության որոշ պատգամավորներ, փոխանցելով նաև ոլորտի մասնագետների տեսակետներն ու հանրային արձագանքները։ Թերթը նկատում է, որ ազգային ժողովում օրենսդրական փաթեթների մատուցումը, որոնք ներկայացնում էր Գրիգորյանը, այդքան էլ սահուն չեն ընթացել։ Նախարարը հաճախ էր ոչ կոմպետենտ պատասխաններ տալիս, մի դեպքում էլ անգամ կրճատվող աշխատողների թվին չէր տիրապետում։ Ժողովուրդը գրում է, որ առողջապահության նախարարությունը Արուսիկ Մկրտչյանի DJ վակցինայի հիմնադրած In Progress Production ընկերության հետ պայմանագիր է կնքել և մոտ $20,000 փոխանցել նրան։ Թերթը նշում է, որ DJ վակցինան հաճախ է նախարար Արսեն Թորոսյանին գովազդում, հենց պայմանագրի կնքման օրն էլ կիսվել էր մի քաղաքացու գրառումով, որը նշել էր, թե շատ է ցանկանում, որ Թորոսյանը Հայաստանի վարչապետ դառնա, և այս իրավիճակում հարց է ծագում, արդյոք նախարարը պետական միջոցները DJ-ին հատկացրել է իր PR-ը անելու համար, նկատում է թերթը։ Թերթի հարցինի պատասխան Արուսիկ Մկրտչյանը արձագանքել է, ոչ իհարկե բացարձակ, ինչի մասին է խոսքը։ Իմ Facebook-յան էջը իմ անձնական տիրույթն է, որտեղ ես իրավունք ունեմ յուրաքանչյուր ինֆորմացիա տեղադրելու, ինչպես եւ դուք։ Եթե հարցեր ունեք ծրագրի հետ կապված, թե ինչ է նկարահանվելու, ինչի համար է ուղված այդ գումարը, գրավոր ուղարկեք, կպատասխանեմ։ Թերթն արձանագրում է, որ DJ վակցինան լինելով առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի ընկերը, համենայն դեպս համատեղ լուսանկարներն այդ մասին են վկայում, օգտվում է պետական բյուջեից։ Օրագիրը շարունակվում է, Ռուզան խոսում էինք անցումային արդարադատության վեթինգի գործընթացի մասին, որոնք դեռ պարզ չէ ինչպես ու ինչ մեխանիզմներով են իրականացվելու, բայց մասնագետները շատ են խոսում, որ անցումային արդարադատության իրական նպատակն ու արդյունքը սեփականության վերաբաշխումն է լինելու, և ձեր թերթում այդ մասին անդրադարձ կա, հոդվածը նկատում է, առայժմ խոսքը ոչ թե սեփականաշնորհման գործընթացի վերանայման, այլ այսպես ասած ռեալ կանխիկ գումարների վերաբաշխման մասին է, չհաշված այն խոշոր նվիրատվությունները, որ տեսանք Արմեն Ավետիսյանի հյուրանոցի նվիրատվությունը, Մանվել Գրիգորյանի հողատարածքների փոխանցումը պետությանը, սրանք գործողություններ են, որոնք իրականում հարցեր են առաջացնում և արդարացի հարցեր են առաջացնում, որովհետև որևէ մեկը չգիտի, թե այդ նվիրատվությունները ինչ պայմաններում են արվել։
ինչի հետևանքով են, հա, մարդիկ հանկարծ որոշել, որ իրենց գույքը նվիրում են պետությանը, այս առումով հարցերը ձեր կարծիքով դեպի ուր են տանում։ Ընդհանրապես այո, կասկածելի է, եւ հասարակության մոտ հարցեր են առաջացնում, թե օրինակ նախորդ իշխանության ներկայացուցիչ կամ մերձավոր բարեկամը, ինչու պետք է բյուջեին ենթադրենք 18 կամ 30 միլիոն դրամ նվիրաբերի, չակերտավոր նվիրաբերի, եւ դրա բացատրությունը չտրվի, ինչի համար։ Այսինքն դրանով նրա անցյալում եղած խնդիրները, ինչ որ քրեական խնդիրները քողարկվում է, դրանով ինչ հարց է լուծվում, եթե չի ներկայացնում, թե ինչ պատճառով է այդ մարդը այդքան գումար տվել բյուջեին։ Բնականաբար շատ-շատ են խոսում տարբեր քաղաքական գործիչներ, որ հիմա տեղի է ունենում վերաբաշխում, սեփականության վերաբաշխում է տեղի ունենում։ Կարծում եմ այս քայլերը, այսպիսի քայլերը հենց դրա ապացույցն են եւ փաստում են նաեւ, որ այս իշխանությունը իրականում նպատակ չունի արդարադատություն իրականացնել, նպատակ չունի նախկին բաց սովորությունների ձերբազատվել, նպատակ չունի նաեւ այդ հանցանքները կատարած մարդկանց իսկապես ներ հասարակության առջև ցույց տա, որ ահա այս խնդիրների պատճառով նա գործել այսինքն սխալները, արդարադատությունը այսպես է վարվել նրա հետ, եւ նա պարտավոր է բյուջեին ըստ օրենքի վերադարձնել այսքան գումար։ Այսինքն այս ամենը կատարվում է առանց իրավական որոշակի ընթացակարգերի, եւ բնականաբար դա չի կարող եւ հասարակության եւ մասնագետների մոտ հարցեր չստեղծել։ Այո, եւ մենք ունենք մի շարք աղմկոտ դեպքերով, հա, հարուցված քրեական գործեր, եւ ունենք ֆիգուրներ, որոնք կարծես թե մարմնավորում են ամբողջ նախկին համակարգը եւ դարձել են թիրախ։ Ունենք երկրորդ նախագահի դեմ հարուցված գործը Մանուել Գրիգորյանի, մի շարք այլ պաշտոնյաների, բայց միևնույն ժամանակ իրավապահ մարմինները այս գործերով կարծես թե շատ դանդաղում են, եւ մամուլն էլ բարբերաբար այդ մասին գրում է, հարցեր է բարձրացնում, թե ի վերջո հայտարարվեց նույնիսկ անմեղության կանխավարկածը շատ դեպքերում ոտնահարվեց մարդկանց, բայց ընթացքը չենք տեսնում։ Այդ ձեր նշած գործերի հետ կապված տպավորություն է, որ իշխանությունը թիրախավորված ընտրել է որոշակի մարդկանց, որոնց հանդեպ կարծես վրեժխնդրություն է, կարծես հատուկ նպատակ է այդ մարդկանց նույնիսկ բազմաթիվ օրենքներ խախտելով, սահմանադրական որոշակի խախտումներով, սահմանադրական այլ օրենքի խախտումներով, որոշակի քայլեր իրականացնել եւ իրենց պահել բանտում, որպիսի հասարակության աչքում երևա այնպես, որ ահա իրեն գործ են արել նախկիների պատճերն, բայց արդեն այդ էֆորիկ դրամատրությունից դուրս են եկել հասարակության եւ նաեւ հարցեր են տալիս իշխանության, ինչու օրինակ այս նախորդ իշխանության ներկայացիչը, որը բազմաթիվ անգամ նաեւ դուք եք մեղադրել բազմաթիվ խնդիրների մեջ, որ հանցանք են կատարել, թալանի մասնակից են եղել, ինչու են դրսում, բայց մյուսներն քրեական գործ է, անազատության քրեական գործ է հարուցվել, եւ ընդ որում արդեն սերիական է դարձել, կարծեք, այդ դատավարական գործընթացները, անհասկանալի իրավական գործընթացներ են այդ ամեն շուրջ կատարվում, եւ մարդիկ իրավացի պնդում են, թե ինչ է կատարվում, բռնում եք, բաց եք թողնում, ի վերջո կա հստակ իրավական ձևակերպված գործ, որը մասնագետների կարծիքով նաեւ կարող է մասնագետների կարծիքով, նաև իրավաբանների կարծիքով կարող է հստակ ցուցանել, որ տվյալ անձը իսկապես այդ արարքը գործել է եւ իսկապես հենց դրա համար պիտի պատիժ կրի։ Այս ամենը, փաստորեն, ինչպես դուք եք կարծում, դեռ հասարակության, այսպես ասած, պահելու նպատակ է հետապնդում, որովհետեւ ամեն դեպքում մենք չենք տեսնում ուրիշ որևէ բան մեր հանրային օրակարգում, եթե իշխանության այս կամ այն ներկայացուցիչները չակերտավոր ինչ-որ կիքսեր չանեն, հայտարարություններ չանեն, քննարկման թեմաները նույնն են։ Մենք չունենք ինչ-որ ծրագիր բարեփոխումների, որի շուրջ կարծիքների բախում լինի, մենք չունենք ինչ-որ հայեցակարգ։ Դա իշխանության տարբեր ոլորտներում տեսլականի բացակայության արդյունք է, հետևանք է, որովհետև իշխանությունը չունի զարգացման
ուղղություն որոշակի տարբեր ոլորտներում։ Դրա համար գնում է այդպիսի քայլերով, մի սուր հայտարություններ է անում, ինչ որ շրջանում հասարակության քննարկման ծիրում դա է լինում։ Դա ավարտվում է, հերթական գործն է հարուցում հայտնի մարդկանց նկատմամբ։ Դրանից հետո, երբ տեսնում է, որ հասարակություն հիասթափվում է ինչ-որ քայլերից, վարկանիշի որոշակի անկում կա, կրկին նորից մի ցնցող չակերտավոր հայտարարություն է անում, որը օթում է, ինչպես օթում կախված է մնում, որևէ հետևանք չի լինում, օրինակ նույն գործակալների մասին հայտարարություններ, նույն դավադիր ուժերի մասին հայտարարություններ, երկրի ղեկավարը պատասխանատու հայտարարություն է անում, ու եւ միջև այսօր ոչ մեկս տեղյակ չեն, թե ովքեր էին դավադիրները, ովքեր էին գործակալները։ Սա անպատասխանատու ղեկավարի նաեւ վարքագիծ է եւ չի կարող նորմալ ընկալվել հասարակության գիտակից հատվածի շրջանում։ Երկրի ղեկավարը պետք է ինչ որ չափ ունենա, հայտարարություններ ինչ որ սահման ունենա, որից այն կողմ չի կարելի անցնել եւ մարդկանց դնել, նաեւ հենց իրավական իրավական համակարգին դնել անելանելի իրավիճակի մեջ, երբ չգիտեն ինչպես վարվել այդ հայտարարությունների հետ։ Այսինքն զբաղեցնում ենք հասարակության ստացումը։ Շեղում ենք, զբաղեցնում ենք եւ դա նաեւ լավագույն ձևն է բարեփոխումներից հերու մնալու, տապալված քաղաքականությունը արդարացնելու համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, Հուզան, մեծ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ։ Անդրադառնալով էներգետիկ կոլապսին, ազգի անդրադարձին, թերթգրումը, ինչպես հայտնի է, իրավիճակը փրկեցին ջեկերը, հեկերը, որոշակիորեն փոխարինելով ջեկերին, ապա օգնության հասան մեր հարևան Իրանն ու Վրաստանը, բայց թերթը կարծում է, որ սրանք ժամանակավոր լուծումներ են, որովհետև բացառել նման իրավիճակի կրկնությունը հնարավոր չէ, ու այս ամենից եզրակացությունը մեկն է. Ստեղծված իրավիճակը արդյունք է համակարգի վատ կառավարման, ինչը իր հերթին հետևանք է երկրում տեղի ունեցած կառավարական չակերտավոր բարեփոխումների, ու թերթը հիշում է, որ այսպես կոչված բարեփոխումների արդյունքում փաստորեն լուծարվեց էներգետիկայի և բնական ռեսուրսների նախարարությունը։ Օրագիրն այսօր այսպիսին էր, սպասարկում ես վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։